Ժողովուրդ ջան, բարև ձեզ։ Մենք գիտենք, որ վաղը Նիկոլ Փաշինյանը անցկացնելու է զորահանդես, որպեսզի մարդկանց աչքին թոս փչի և թաքցնի 300 000 ադրբեջանցիների վերադարձի ծրագիրը։ Բայց ես կուզեի ավելի խորը տեղեկատվություն փոխանցեի ինձ, իմ հետևորդներին և առհասարակ մեր հայրենակիցներին, ասեմ, որ վերջին շրջանում Արևմտյան Ադրբեջան հակահայկական կառույցում պարբերաբար կայանում են ինչ-որ ընտրություններ, ընտրվում են, պաշտոնին են նշանակվում մարդիկ, օրինակ, հեսա կտեսնեք screenshot-ում, վերջերս ապրիլ ամսին Արևմտյան Ադրբեջանը կայացել է քվեարկություն, որտեղ ընտրել են Կապանի, իրենք դա Գաֆան են անվանում, բայց թարգմանաբար Կապանին են վերաբերվում, կանանց խորհրդի նախագահ։ Ասեմ ավելի, նաև փոխնախագահներ են ընտրվել։ Գիտեք, խնդիրը որն է, որ այսօրվա իշխանությունները ամեն բան անում են թաքցնեն իրականությունը մեր հասարակությունից, որ վերջում ասեն, դե ժողովուրդ ջան, մեզ ձայն տվել եք, ուրեմն նշանակում է համաձայնվել եք նաև ադրբեջանցիների վերադարձի օրակարգին խաղաղության տրամաբանության ներքո։ Իսկ որպեսզի դա տեղի չունենա, պարզ լուծում եմ առաջարկում։ Հունիսի 7-ին գնաք ընտրությունների և ձեր ձայնը տաք 3 համարին՝ Ուժեղ Հայաստան դաշինքին։ Մենք երաշխավորում ենք, որ ադրբեջանցիները 100% չեն գա և բնակվի Հայաստանի Հանրապետությունում։ Լավ եղեք, Աստված պահապան։